Բարի երեկո, Ազատության ուղիղ եթերում լրատվական կենտրոնն է, դիտեք այս ծրագրում։ Ինչ օրակարգով է Հայաստան ժամանում ԱՄՆ փոխնախագահ Ջեյդի Վենսը եւ ինչ նպատակ ունի ԱՄՆ բարձրաստիճան պաշտոնյայի աննախադեպ այցը տարածաշրջան։ Հերթական բողոքը Երևանյան նորակառույց թաղամասում բնակարան գնաց բնակիչներից, ով եւ ինչ մեխանիզմներով պիտի պաշտպանի բնակիչների շահերը։ Տարջուր չէ, չկա։ Ինչու են հայկական բանկերի տոկոսադրույքներն այսքան բարձր։ Նոր շարք Ազատության եթերում թվերից այն կողմ փորձելու ենք հասկանալ ինչպիսին է իրականությունը։ Արդյունքում բանկերն իրենց մաքուր շահույթի նորանոր ռեկորդներ են գրանցում։ Կիևը հայտնում է Ուկրաինայի էներգետիկ համակարգի վրա Ռուսաստանի նոր զանգվածային հարձակման մասին, հազարավոր մարդիկ մնացել են առանց լույսի եւ ջեռուցման։ Իտալիայում 25-րդ ձմեռային օլիմպիական խաղերի մեկնարկը տրված է, Հայաստանը կներկայացնի 5 մարզիկ։ Ակնկալվում է, որ երկուշաբթի ԱՄՆ փոխնախագահ Ջեյդի Վենսը կայցելի Հայաստան, ապա Ադրբեջան ամրապնդելու Միացյալ Նահանգների միջնորդությամբ ձեռք բերված խաղաղության համաձայնագիրը եւ առաջ մղելու ռազմավարական Թրամփի երթուղին։ Վենսը կլինի ամերիկյան վարչակազմի ամենաբարձրաստիճան պաշտոնյան, որ երբևէ այցելել է Հայաստան։ Այցի մասին շատ մանրամասներ դեռ հայտնի չեն, բայց ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը հունվարի վերջին հայտնել էր, որ Վաշինգտոնը պատրաստվում է խորացնել ռազմավարական գործընկերությունն Ադրբեջանի հետ, այդ երկրին վաճառել պաշտպանական սարքավորումներ, իսկ Հայաստանի հետ կնքել խաղաղ միջուկային համագործակցության եւ կիսահաղորդիչների արտադրության համաձայնագրեր։ Ինչ սպասել ԱՄՆ փոխնախագահի այցից, փոխարտգործնախարար Վահան Կոստանյանը որոշ մանրամասներ է հայտնել հանրայինի եթերում։ Կլինեն նոր զարգացումներ, որոնք ել ավելի կխորացնեն այս հարաբերությունները եւ թույլ կտան նոր ոլորտներ անգամ բացահայտել մեր համագործակցության։ Երևանը թեև պաշտոնապես դեռ չի հրապարակել Միացյալ Նահանգների փոխնախագահ Ջեյդի Վենսի Հայաստան սպասվող այցի օրակարգը, սակայն ազդարարում է, որ երկկողմ հարաբերությունների վերաբերյալ նոր հայտարարություններ են հնչելու։ Հանրային հեռուստաընկերությանը տված հարցազրույցում փոխարտգործնախարար Վահան Կոստանյանը խոսեց խաղաղ միջուկային էներգիայի, անվտանգության ու մեջբերեմ կրիտիկական հանքանյութերի ոլորտներում հնարավոր համագործակցության մասին։ Խոսքը ոչ միայն պղնձի մասին է եւ Հայաստանի պարագայում մենք դեռևս որոշակի ուսումնասիրություններ պետք է անենք հասկանալու համար, թե այս հանքանյութերից որոնք կան մեր ընդերքում եւ մենք հույս ունենք, որ մեր Միացյալ Նահանգների գործընկերները թե իրենց տեղեկատվական շտեմարաններով, որոնք ունեն ձեռքի տակ, թե հավելյալ ուսումնասիրությունների միջոցով մեզ կօգնեն, որպեսզի մենք բացահայտենք այն կարողությունները, որոնք ունեն։ Ամերիկյան կողմը պատրաստվում է Հայաստանին դերքն ուսումնասիրել, արդյոք արդեն համաձայնություն կա։ Արտաքին գործերի նախարարի տեղակալը փակագծեր չի բացում։ Վահան Կոստանյանը սակայն մանրամասներ ներկայացրեց խաղաղ միջուկային էներգիայի ոլորտում համագործակցության վերաբերյալ։ Երևանն արդեն պաշտոնապես հայտարարել է, որ պատրաստվում են փոքր մոդուլային ատոմակայան կառուցել, որն էլ պետք է փոխարինի Մեծամորի ատոմակայանի էներգաբլոկին։ Առայժմ սակայն չեն հստակեցնում կոնկրետ որ պետության հետ են այս ծրագիրն իրականացնելու։ Նախ ատոմակայանի մասին որոշում կայացնելու համար պետք է ունենալ անհրաժեշտ պայմանագրային բազա։ Ես կոնգրեսը բան պետքա թույլ տան։ Կա մի համաձայնագիր, որը պայմանականորեն անվանվում է 1-2-3 համաձայնագիր եւ այս ուղղությամբ Միացյալ Նահանգները եւ Հայաստանի Հանրապետությունը նախորդ տարվա ընթացքում բավականին ակտիվ բանակցություններ են վարել։ Հիմա հուսով ենք, որ այս բանակցությունները կհաջողվի առաջին փուլը առնվազն մեծ առաջընթաց ունենալ այցի ընթացքում կամ ամփոփել։ Ազատության տեղեկություններով Միացյալ Նահանգների փոխնախագահ Ջեյդի Վենսը Երևան կժամանի այս երկուշաբթի։ Նա ամերիկացի ամենաբարձրաստիճան պաշտոնյան է, որը Հայաստանում կլինի։ Հաջորդ օրն էլ Բաքու կմեկնի։ Անցած ամիս նախագահ Դոնալդ Թրամփը հայտարարել էր իր տեղակալի այցի նպատակը խաղաղության ջանքերը շարունակելն ու Սյունիքով Ադրբեջանը Նախիջևանին կապող թրիփն առաջ մղելն է։ Սպիտակ տան ղեկավարը նաև ազդարարել էր, որ մեջբերեմ Հայաստանի հետ խաղաղ միջուկային համագործակցության հիանալի համաձայնագիր կկնքեն։ Համաձայնագրի բովանդակությունը մինչ այս պահը երկու երկրները չեն հայտնել։ Մեր համապատասխան գերատեսչությունները, այդ թվում նաև արտաքին գործերի նախարարությունը ապահովում են համապատասխան իրավապայմանագրային բազան, որ
եթե եւ այն պահին, երբ կայացվի որոշում ամերիկյան տեխնոլոգիա ունենալու, ապա մենք ժամանակ չկորցնենք իրավական բազա ստեղծելու համար։ Նախագահ Թրամփը նաև ամերիկյան արտադրության կիսահաղորդիչների վերաբերյալ գործարքն է հաստատել։ Արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը գերատեսչության տարեկան աշխատանքը ներկայացնելիս այսօր տեղեկացրել է, որ դրանց մի մասն արդեն Հայաստան է հասել։ Կիսահաղորդիչները Nvidia-ից մի փուլ ստացել ենք երկրորդի այդ համապատասխան ընկերություն երկրորդի OK-ու ամբողջական ունի ամերիկյան վարչակազմի կողմից։ Քաղաքագետների կարծիքով այցի հիմնական նպատակը քաղաքական է, թրիփի իրագործումը։ Փորձագետների գնահատմամբ ուշադրության կենտրոնում է լինելու նաև օգտակար հանածոների ոլորտում համագործակցությունը։ Ամերիկացի վերլուծաբանների կարծիքով փոխնախագահ Վենսը Երևանում այնպիսի գործարքներ է առաջ մղելու, որոնք կթուլացնեն Հայաստանում ռուսական ու իրանական ազդեցությունը, մասնավորապես հենց օգտակար հանածոների շուրջ։ Ամերիկայի Միացյալ Նահանգների երկրաբանական ծառայությունը շուրջ 50 ապրանքների խումբ գնահատել է որպես երկրի ազգային եւ տնտեսական անվտանգության համար կենսական։ Դրան շարքում են նաև 17 հազվագյուտ հողային տարրերը, որոնք օգտագործվում են ամեն ինչում՝ հողմային տուրբիններից մինչև սմարթֆոններ։ Հայաստանում որոշ հազվագյուտ հողային տարրեր կան, թե որքան արդյոք հնարավոր է արդյունահանել, պարզ չէ։ Գիտությունների ազգային ակադեմիայում արդեն մի քանի տարի հետազոտություններ են անցկացվում, որոնց արդյունքները պետք է ներկայացնեն հաջորդ տարի։ JD Vance-ի այցից անմիջապես առաջ Միացյալ Նահանգների նախագահը նոր հրամանագիր է ստորագրել Իրանի հետ առևտուր իրականացնող երկրների նկատմամբ 25% մաքսատուրք սահմանելով։ Հարևան երկիրը Հայաստանի 4-րդ ամենամեծ առևտրային գործընկերն է։ Տնտեսագետների համոզմամբ Իրանի հետ առևտուրը Հայաստանի համար կենսական նշանակություն ունի։ Արդյոք Երևանը Թեհրանի հետ առևտրային կապերի կարևորությունը բացատրել ու ներկայացրել է Վաշինգտոնին։ Փոխնախագահի այցի ընթացքում պատրաստվում են նաև այս մասին խոսել։ Այս հարցերին կառավարությունը մինչ այս պահը չի անդրադարձել։ Արտաքին գերատեսչության ղեկավար Արարատ Միրզոյանն այսօր Իրանի հետ մեջբերեմ հրաշալի հարաբերությունների մասին էր խոսում։ Երևանը հայտարարում է, հարևան երկրի հետ հարաբերությունները դրական զարգանում են եւ Միացյալ Նահանգների հետ համագործակցության խորացումը Թեհրանին չպետք է անհանգստացնի։ Եվ Իրանի հետ ունենք հրաշալի հարաբերություններ։ Իդեպ քիչ առաջ հայտնի դարձավ, որ JD Vance-ի գլխավորած պատվիրակության կազմում է նաև տնտեսական հարցերով փոխպետքարտուղար Ջեյքոբ Հելբերգը։ Պետքարտուղարությունը հայտնել է, որ դիվանագետը ուղեկցելու է փոխնախագահին փետրվարի 9-ից 11-ը Երևան եւ Բաքու կատարելիք այցի ընթացքում։ Հելբերգի այցը Հայաստան եւ Ադրբեջան կնպաստի նախագահ Թրամփի խաղաղության ջանքերին եւ առաջ կմղի TRIP ծրագիրը հայտնել է ԱՄՆ արտաքին քաղաքական գերատեսչությունը։ Դեռ հայտնի չէ, թե ովքեր են ուղեկցելու ԱՄՆ փոխնախագահին Երևանում եւ Բաքվում։ Այսօր արտգործնախարարությունում է եղել վարչապետ Նիկոլ Փաշինյանը արտաքին գերատեսչության 2025-ի տարեկան հաշվետվությունը լսելու։ Արտգործնախարար Արարատ Միրզոյանը ամփոփելով 2025 թվականը առանձնացրել է Ադրբեջանի, Թուրքիայի հետ կարգավորման ջանքերը, նաև Միացյալ Նահանգների եւ Ռուսաստանի հետ հարաբերությունները։ 2025-ին եւս, ինչպես դրանից առաջ, ինչպես նաև 26 թվին մեր թիվ 1 առաջնահերթությունը խաղաղության օրակարգի սպասարկումն է եւ երկու հարևանների հետ Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ հարաբերությունների կարգավորումը։ Ադրբեջանի հետ շատ ինտենսիվ եւ արդյունավետ է եղել տարին, նախ մարտին համաձայնեցումը պայմանագրի տեքստի, հետո հանդիպումներ Աբու Դաբի օգոստոսի 8 հռչակագիր, որտեղ եւ նախաստորագրեցինք պայմանագիրը եւ նաեւ դուք Ադրբեջանի նախագահի եւ Ամերիկայի նախագահի հետ որոշեցիք ֆունդամենտալ սկզբունքներ ապաշրջափակման, այդ թվում ինքնիշխանություն եւ իրավազորությունը։ Եվ ըստ էության դրանից հետո էլ գործընթացը չկանգնեց։ Մենք այսօր արդեն ունենք եւ երկկողմ առևտուր եւ իրենց տարածքով շարժ, խաղաղությունը շարունակում է ինստիտուցիոնալիզացվել։ Թուրքիայի հետ կրկին շատ ինտենսիվ է, բայց հարցերի հարցը սահմանների բացումը թեկուզ եւ մասնակի երրորդ երկրների համար կամ դիվանձնագիր ունեցողների եւ հարաբերությունների հաստատումը այս պահին դեռ չլուծված է, պետք է արձանագրենք, այնուամենայնիվ առաջիկա ամիսներին շատ էական, եթե չասեմ ամբողջական կարգավորում ենք ակնկալում։ Ռուսաստանի Դաշնությունը խորը բովանդակային հարաբերություններ, հատկապես տնտեսության բնագավառում, կապերի բնագավառում, բազմաթիվ այցեր, կոնտակտներ, մեր առջև խնդիր ենք դրել, ձևավորել Ռուսաստանի Դաշնության հետ այնպիսի ջերմ բարեկամական հարաբերություններ, որոնք հենված են փոխադարձ հարգանքի, ինքնիշխանության նկատմամբ հարգանքի։
Երևանի անկանոն կառուցապատման հետևանքներին հերթական անգամ բախվում են նորակառույցների բնակիչները։ Այս անգամ Կոմիտաս պարկ բնակելի թաղամասի բնակիչներն են բողոքում, որ իրենց բնակարանները նշված ժամկետում չեն հանձնվել, շենքերում գազ չկա, էլեկտրականությունը չի բավարարում բոլորի կարիքներին, հաճախ անջատվում է եւ ցրտից պայթում են նաեւ կոյուղու խողովակները փչացնելով վերանորոգումը։ Այսօր նրանք բողոքի ցույց էին անում, կառուցապատողը պնդում է, որ խնդիրների լուծումից չի խուսափում, սակայն մի շարք բարդություններ կան։ Մեր շենքերը պիտի հանձնվեր 23 թվականի դեկտեմբերին։ Կառուցապատողը անդադար հետաձգում է ժամկետը։ Համալիրը ունի ավարտական արտ, բայց շահագործման արտ դեռ առկա չէ։ Այստեղ մարդիկ չունեն նաև սեփականության վկայականներ։ Երևանի հերթական նորակառույցի Կոմիտաս պարկ թաղամասի բնակիչներն էին այսօր բողոքի ակցիայի դուրս եկել։ Դժգոհում են, քանի որ կառուցապատողը պայմանագրով նախատեսված ժամկետում չի հանձնել բնակարանները, իրենցից շատերը ստիպված սկսել են բնակվել։ Մենք ինչ ենք ապրում չշահագործվող շահագործման չհանձնված շենքերում։ Պիտի գնանք վարձով ապրենք։ Եթե գնանք վարձով ապրենք, պիտի փոխհատուցում պահանջենք։ Մայրաքաղաքի նորակառույցների մեծ մասում սա արդեն կարծես ընդունված պրակտիկա է, բայց ապրել էլ կա, ապրել էլ։ Ասում են զայրացած բնակիչներն ու նեղ սրտում կառուցապատողը խոստացած ժամկետում չի լուծել նաև գազաֆիկացման հարցը, որպեսզի ձմռանը ցրտից չսառեն, ստիպված հոսանքով են տները տաքացնում։ Այստեղ ասում են կառուցապատողն իրենց ընդառաջել է հոսանքի վարձը մուծում է, բայց Բնակիչները այնքան շատ են վառում լույսը, որ լարերը ծանրաբեռնում են, ապովեշները գցում են։ Մեկ էլ կարող է տենաս ձմեռվային ցուրտ ամսին, ցուրտ օրին, լույսերն անջատվի։ իսկ այն բնակարաններում, որտեղ դեռ բնակվող չկա, ցրտից կոյուղիներն են պայթել։ Այստեղ հատակն ու անգամ առաստաղը սառույցով է պատված։ Բնակիչների տանը սառցակալել է, կոյուղին պայթել է ու ամբողջությամբ լցվել է մարդկանց վերանորոգված բնակարանները։ Բնակիչների սահակին մարդիկ բնակվում են, այս ձմեռ ուղղակի կաշմարների մեջով են անցել, ստիպված են եկել բնակվել, որտեղ շինային պայմանների մտնում է բնակվում, բայց սա պայման չի։ Կոմիտաս պարկը 39 մասնաշենքից բաղկացած 3200 բնակարանով համալիր է։ Այսօր բողոքի դուրս եկածները 11 շենքերից էին։ Դրանց շինարարությունը կառուցապատողն ավարտված է համարում առաջին փուլով։ Ord Development ընկերության գրասենյակը համալիրի տարածքում է, բնակիչների բողոքի ակցիայի վայրից մի քանի քայլ այն կողմ։ Նրանցից ոչ ոք չմոտեցավ դժգոհ բնակիչներին։ Նրանց հետ զրուցելու գնացինք մենք լրագրողներս։ Մեզ հետևեցին նաև բնակիչները, որոնք լրագրողների ներկայությամբ կառուցապատողից հետաքրքրվեցին, երբ կլինի խոստացված գազաֆիկացումը, երբ կստանան բնակարանների վկայականներն ու ինչու են իրենց բազմաթիվ նամակներ անպատասխան թողել։ Կառուցապատող ընկերության փոխտնօրեն Արսեն Միրզոյանը չընդունեց պնդումը, թե իր հետ հանդիպելը դժվար է։ Նոյեմբերի 11-ին ունենք ձեզ ուղղված նամակ, էլի գծված շահառուների տվյալները, 100-ից ավելի շահառուներ մասնակցել են այս դրության կազմանը, ուղարկել են սա մնացած է եւս անպատասխան։ Բացարձակ թույլ տվեք չհամաձայնվել դրա հետ։ Մեր դռները այստեղ միշտ բաց են, որևէ շահառու չի կարող ասել, որ ուզեցել է կամ խմբով ոչ միայն այս խնդրի հետ կապված, արդեն տարից ավել եւ այլն, թե շին հրապարակում, թե մեզ մոտ բացառվում է տենց բան լինի, որ ցանկություն լինի մեր հետ հանդիպելու եւ այդ հանդիպումը չկայանա, այսինքն ես չգիտեմ։ Խոսքը ոչ թե բաց այսինքն տետ հանդիպան մասին, այլ գրություններ գրվել է, ուղարկվել է դեր պաշտոնական մելին, այդ գրությունի պատասխան չի եղել։ Բնակիչներն ասում են կառուցապատողից մի քանի անգամ լսել են 1.5 ամսից գազի հարցը կլուծվի։ Պնդում են շուրջ 4 ամիս է անցել այդ 1.5 ամսից։ Գազպրոմ Արմենիայից էլ բացատրել են։ Գազպրոմ ասում է սա մեր տեխնիկական պայմաններին չի համապատասխանում, այսինքն թե իրանք պիտի սպասարկեն, հա, բարձր իրանք պիտի սպասարկեն, ասում մեր տեխնիկական պայմաններին չի սպասարկում կառուցապատողի կազմակերպած այս խողովաշարերը։ Կառուցապատողն ասում է սա նորմալ սահմաններում մենք իրանց հետ լեզու կգտնենք։ Մենք մնացել ենք այս տուպիկի մեջ։ Ընկերության փոխտնօրենը պնդեց, դա շատ կարճ հատվածի մասին է, խոշոր հաշվով գազի համակարգը պատրաստ է ու առաջիկայում կսկսվեն գազաֆիկացման աշխատանքները։ Միրզոյանն ասում է, իրենք մեղավոր չեն, որ 2023 թվականին գազամատակարարման լուրջ խնդիրներ առաջացան Երևանում եւ հատկապես նորակառույցների միացումը ցանցին դժվարացել էր համակարգի ծանրաբեռնվածության պատճառով։ Մի շարք կառուցապատողներ միասնական ուժերով ընդլայնել են ենթակառուցվածքները գազը մոտեցնելով իրենց շենքերին ու մյուս կառուցապատողներին միացման հնարավորություններ տալով։ Թեև պետությունն ընդառաջել է այս հարցում նրանց, կառուցապատողների համար սա այդուհանդերձ չնախատեսված ծախս է եղել։ Եթե մինչև 2023 թվականը գազասպառման համակարգին միանալն անվճար էր, ըստ այս կառուցապատողի դրանից հետո վճարովի է դարձել 1 խորանարդ մետրի դիմաց 172,000 դրամ։ Կառուցապատող ընկերության փոխտնօրենն ասում է, առհասարակ մայրաքաղաքում կառուցապատողները լուրջ խնդիրների առաջ են կանգնել։ Այսօր շատ խիստ կասկածելի է ընդհանրապես այս բիզնեսը կառուցապատման ու դա
շատ կառուցապատողներ են ասում էլի, արդյոք ընդհանրապես իմաստ ունի անել թե չէ։ Շինարարական թույլտվություններ, թե դրանց երկարացման վճարներ, թե էներգետիկ համակարգերին միանալու վճարներ, թե գույքահարկերի չափեր, սրանք sense գումարում եք իրար բոլոր կողմերից, այստեղ կառուցապատողը sense կծկվում է։ Չնայած թվարկված խնդիրներին, այս կառուցապատողը նոր ծրագրեր ունի ու դեռ պետք է համալիրի մյուս մասնաշենքերն ավարտի։ Գազից բացի, հեծի բաժանոր դառնալու գներն էլ են վերջին տարիներին փոփոխության ենթարկվել։ Բնակիչները հարցերով հակադրվեցին։ Էլեկտրաէներգիայի գումարը երբ հաթանրացվեր, որ խնդրեմ 22 թվականին։ 24 թվականի հունվարից է հանդացել բաժանորդադրումը։ Մեր պայմանագրով 23 թվականի որոշումն ա եղել, ուժի մեջ ա մտել 24 թվականի հունվարից, չէ։ Համալիրը պետրաշահագործման հանձնվեր 23 թվականի դեկտեմբերին, չէ։ 24 թվականից պետությունը սակագինը փոխել է։ Ճիշտ է։ 24 թվականի հունվարից է մտել ուժի մեջ։ Հիմա մենք ասենք ինչով ենք մեղավոր, կամ ասենք նույն պետությունը, որ դուր ժամանակին այդ մինչև 24 թվականը 23-ին դուր պետք է հասնես լինեի։ Այսինքն դուր ժամկետ եք խախտել ու փաստացի դրա արդյունքում ձեր կազմակերպությունը եւս էլի մի հատ ֆինանսական ծանր բեռի մեջ է ընկել։ Շինարարությունը շատ խնդիրներ ունի։ Ժամանակին շինարարության թույլտվությունները տրամադրվում էին առավելագույնը 3 տարի ժամկետով։ Վերջին տարիներին դա կարգավորվել է, օրինակի համար բերեմ, մեր երրորդ փուլը հաշվարկված է 5 տարի, շինթույլտվությունն էլ է ստացված եղել 5 տարով։ Այսինքն մենք ի սկզբանե 3 տարին ավել ժամկետ չենք էլ ունեցել, որ դրանից ավելի ժամկետից դուրս պայմանագրեր կնքել ուղղակի հնարավոր չի եղել։ Եթե արմատական խնդրին գնանք եւ անկեղծ լինենք, դա է եղել պատճառը։ Ազատությանը հաճախ են դիմում Երևանի տարբեր նորակառույցների բնակիչներ։ Բոլորի խնդիրները գրեթե նույնն են։ Գազ չկա, հաճախ լույսի կամ ջրի բաժանորդ չեն, սեփականության վկայականներն են ուշանում, կառուցապատողները շենքերն ուշ են շահագործման հանձնում, բնակիչներն էլ ստիպված գնում ու բնակվում են։ Պետական դռներ թակելուց հետո շատերը բողոքի ակցիաներ են անում։ Հարցը երբեմն լուծվում է, երբեմն ոչ։ Բնակիչները նկատում են, պետական կառույցները խնդիրը լուծելու փոխարեն իրար վրա են գցում պատասխանատվությունը ու որպես վերջին տարբերակ դատարանի դուռը ցույց տալիս։ Ճանապարհային նշաններ տեղադրելու նպատակով մրցույթի հետ կապված երկար պատմությունը մի քանի դատական հայցերի պատճառ է դարձել։ Մրցույթի մասնակցի կողմից ներկայացված փաստաթղթերի շուրջ անհամաձայնության ընթացքում քաղաքապետարանը նոր մրցույթ է հայտարարել, տնտեսվարողն էլ պնդում է, որ քաղաքապետարանը իրավունք չուներ նման որոշման։ Այս պատմության արդյունքում նաև քրեական գործ է հարուցվել Երևանի քաղաքապետարանի տրանսպորտի վարչության պետի նկատմամբ, Պաշտոնյան հերքում է, թե հանցանք է կատարել։ Հիմա հարցը այսպես ձևակերպել։ Երևանի քաղաքապետարանի տրանսպորտի վարչության պետ Վազգեն Հարությունյանի նկատմամբ քրեական գործ է հարուցվել։ Պաշտոնավարումը կասեցվել է, արգելվել է բացակայել երկրից։ Պաշտոնյան մեղադրվում է դատական ակտը չկատարելու կամ դրա կատարմանը խոչընդոտելու համար։ Նա հերքում է, թե հանցանք է կատարել։ Facebook-յան իր էջում գրել է խնդիրը 2023 թվականին Երևանում ճանապարհային նշանների տեղադրման մրցույթում հաղթած Impex ընկերության հետ է, որի պայմանագիրը քաղաքապետարանը միակողմանիորեն դադարեցրել է։ Ըստ Պաշտոնյայի մրցույթով նախատեսված բանկային երաշխիքը վերջիններս չեն ներկայացրել, ինչն ասում են օրենքի պահանջ է։ Բանկային երաշխիքը, որի մասին խոսում է Վազգեն Հարությունյանը, մի փաստաթուղթ է, որով բանկը երաշխավորում է պետական գնումներին մասնակցող ընկերության պարտավորությունների կատարումը։ Գնման հայտը ներկայացնելուց մոտ 1 շաբաթ անց ես ստացել եմ Impex ՍՊ-ի բողոքի հիման վրա հայցի ապահովում կիրառելու դատական ակտը, որով արգելվում է քաղաքապետարանին ճանապարհային նշանների տեղադրման նոր գնման գործընթաց նախաձեռնել, մինչև հիմնական հայցով վերջնական դատական ակտի կայացումը։ Ընդ որում հենց նույն դատական ակտում է նշված, որ օրենսդրությամբ արգելվում է կայացնել որևէ դատական ակտ, որը կկասեցնի արդեն իսկ սկսված գնման գործընթացը։ Ըստ էության ինձ մեղադրում են գնման հայտը ներկայացնելուց մի քանի օր անց ստացած դատական ակտը չկատարելու համար։ Այսինքն ստացվում է, ես մինչև դատական ակտը ստանալը պետք է իմանայի նման ակտի մասին եւ չնախաձեռնեի։ Impex ընկերության հիմնադիր Միքայել Շախնազարյանը համաձայն չէ, հարցնում է, ինչպես է քաղաքապետարանը դատական ակտն ավելի ուշ ստացել, եթե դա ավելի վաղ է կայացվել։ Դա շատ ավելի շուտ է եղել, քան երկրորդ մրցույթի հայտարարելը։ Դա եղել է երևի տենց հունիս ամիսներին 23 թվականի, որ մրցույթ հայտարարելուց հետո տայինք դատի, ոնց պետքա դատարանը այդ ժամանակ հայցի ապահովում կիրառեր ու արգելեր նմանատիպ մրցույթ հայտարարելը։ Ազատության հետ զրույցում պնդեց, իրենք դատի են տվել ոչ թե կոնկրետ Վազգեն Հարությունյանին, այլ քաղաքապետարանին։ Բանկային երաշխիք ներկայացնելուն Շախնազարյանն ասում է դեմ չեն, բայց ոչ 10 տարվա կտրվածքով։ Իր ընկերությունը ստեղծվել է 8 տարի առաջ։ Մեզնից պահանջել են 10 տարվա բանկային երաշխիք, որը տենց տարօրինակ էքսկլյուզիվ
պահանջ ա եղել, այսինքն մինչև 2023 թվականը, այսինքն մինչև մեր հաղթել է տենդերը ու դրանից հետո ոչ մի մասնակցից նույն ապրանքի համար 10 տարով բանկային երաշխիք երբևէ չի պահանջվել։ Ինչ պետք է անեինք, պետք է մեր շահերը պաշտպանեինք։ Այս պնդումներն էլ տրանսպորտի վարչության պետը չի ընդունում։ Ասում է, քանի որ Impex-ը հրաժարվել է կատարել մրցույթի պահանջը, քաղաքապետարանը չէր կարող սպասել նրանց։ Ուստի նոր մրցույթ են հայտարարել, որ Երևանում հնարավորինս շուտ տեղադրվեն ճանապարհային նշանները։ Impex-ի պայմանագիրը դատարանով որ բողոքարկվել է, խզվել է այն պատճառով, որ տեխնիկական բնութագրում նշված է եղել համապատասխան պահանջ, եւ պահանջը երբ որ ներկայացվել է որպեսի կատարի, տվյալ կազմակերպությունը չի կատարել, պայմանագիրը օրենքի ուժով խզվել է։ Impex ընկերությունը մասնակցել է պետական ու մասնավոր մի շարք մրցույթների։ Ընկերության տնօրենն Ազատությանն ասաց, մինչև 23 թվականը քաղաքապետարանի հայտարարած մի քանի մրցույթ են շահել ու բարեհաջող ավարտ են հասցրել, բայց նաև հավելեց, մի քանի անգամ դատի են տվել քաղաքապետարանին։ 2023 թվականի հունիսից հետո, երբ որ մենք դիմել ենք դատարան, արդեն 8 թե 9 որոշում կա տարբերացյանների, մինչև վճռաբեկ, որոնք բոլորը վերաբերվում են ճանապարհային նշանների մրցույթներին մեր մասնակցած ու բոլորը շահել են Impex-ը։ Դա արդեն խոսում է ինչ-որ բանի մասին։ Մենք ենք դատի տվել որոշումները քաղաքապետարանի կողմից, թե սև ցուցակում մեզ ներառելու, թե գումարը չվճարելու կատարած աշխատանքի։ Վազգեն Հարությունյանը նաև գրել է ընկերության կողմից առերևույթ կեղծ տվյալներ ներկայացնելու մասին տեղեկություններ ունի ու դրանք իրավապահներին է փոխանցել, բայց դեռ այս ուղղությամբ քայլեր չի տեսել։ Թող հրապարակեն այդ փաստացի հիմքերը հասկանանք։ Ինչու 2023-ից հետո Impex ընկերության ու քաղաքապետարանի ջրերը մի առվով չեն գնում։ Ընկերության հիմնադիրը գերադասեց չպատասխանել այս հարցին։ Տրանսպորտի վարչության պետն էլ համոզված է, ճանապարհների փոփոխությամբ պայմանավորված նշանների տեղադրումը չէին կարող ձգձգել։ Երևանի քաղաքապետարանը տրանսպորտի վարչությունը իմ գլխավորությամբ գործել է բացառապես օրենքի շրջանակներում, բոլոր դրա հավաստող փաստաթղթերը արդեն իսկ տրամադրված են առաջիկան կտեսնենք։ Հարությունյանը քաղաքապետարանի միակ պաշտոնյան չէ, որ մեղադրյալ է։ Վերջին 3 տարիներին քաղաքապետարանի մի շարք պաշտոնյաներ քրեական տարբեր գործերով են անցնում, մի մասն արդարացվել է, մի մասի գործով քննությունը դեռ շարունակվում է, դեռ դատարանում է նաև թաղապետերից մի քանիսի գործերը։ Ինչու են հայկական բանկերի տոկոսադրույքներն այսքան բարձր։ Ովքեր են ղեկավարում հայաստանյան բանկերը եւ որքանով են կապված ներկա ու նախկին պաշտոնյաների հետ։ Ռոբերտ Զարգարյանը նոր շարք է սկսել։ Թվերից այս կողմի առաջին թողարկումը հենց դրամատների մասին է, տեսնենք ինչպես են գոյանում ֆինանսական այս կառույցների հսկայական եկամուտները։ Այս հունվարի 29-ին Հայաստանի ֆինանսական կազմակերպությունները կենտրոնական բանկից շուրջ 760 միլիոն դոլար են վերցրել մի քանի օր անց վերադարձնելու պայմանով միջինը 6.7%-ով։ Սրան զուգահեռ նույն այդ բանկերը հայաստանցիներին ոչ թե 10 կամ 12, այլ 16-17 ընդհուպ ավելի քան 23%-ով են վարկեր առաջարկել։ Մինչ իմ ու ձեզ պես մարդիկ մտածում են, թե ինչպես երկնիշ տոկոսադրույքներին տակից դուրս գալ, տեղական բանկերը միլիարդավոր դոլարներ են աշխատում ու հետ քայլ անելու նշաններ անգամ ցույց չեն տալիս։ Արդյունքում բանկերն իրենց մաքուր շահույթի նորանոր ռեկորդներ են գրանցում։ Մի պարզ ու տրամաբանական հարց է ծագում. արդյոք քաղաքացիներին առաջարկվող այսքան բարձր տոկոսադրույքներն արդարացի են, թե բանկերը պարզապես գերշահույթ են ստանում։ Իսկ նրանց հաշվետվություններում հայտնվող միլիարդները ոչ այլ ինչ են, քան հաճախորդների հաշվին կուտակված հարստություն։ Հայաստանի ֆինանսական համակարգի հիմնական վերաֆինանսավորման տոկոսադրույքը, որն էլ ըստ տնտեսագիտության կանոնների պետք է ազդի շուկայի խաղացողների վրա, կենտրոնական բանկն է սահմանում։ Այն բարձրանում է, երբ պետք է բառից բուն իմաստով փողը թանկացնել եւ ընդհակառակը նվազում, երբ անհրաժեշտ է ավելի մեծ շրջանառություն կթանել։ 2024-ի դեկտեմբերից հետո այն չի գերազանցել 7%-ը։ Բանկերը հենց այդ տոկոսադրույքով են գլխավոր դրամատնից միջոցներ ներգրավում։ Հենց հիմա այն 6.5% է։ Առողջ մրցակցային ու կայացած տնտեսություններում այս տոկոսադրույքի նվազեցումը պետք է որոշ ժամանակ անց հանգեցնի քաղաքացիներին տրամադրվող վարկերի պայմանների մեղմանը։ Բանկերի համար միջոցներն ավելի մատչելի են դառնում։ Մարդկանց գրավելու համար կարող են վարկերի տոկոսները նվազեցնել։ Մյուսներն էլ իրենց հաճախորդներին չկորցնելու համար ստիպված են լինում հետևել օրինակին։ Կարճ ասած, պարզ մրցակցություն։ Հայաստանում սակայն այս պարզ տրամաբանությունը ինչ որտեղ չի աշխատում։ Ավելին, նույնիսկ ուղիղ հակառակն է տեղի ունենում։
2025-ի դեկտեմբերին, երբ Կենտրոնական բանկը վերաֆինանսավորման տոկոսադրույքը 6.5% էր սահմանել, հայաստանյան մասնավոր բանկերը մեծ ավելի քան 1 տարի մարման ժամկետով վարկեր են տրամադրել միջինը 16.2%-ով։ 2024-ի դեկտեմբերին, երբ ֆինանսավորման տոկոսադրույքն ավելի բարձր էր 7.3%, քաղաքացիներին ավելի ցածր միջինը 15%-ով են վարկեր տրամադրել։ Եկեք 1000 դրամի օրինակով հաշվենք։ Եթե 2024-ի ավարտին Կենտրոնական բանկից բանկերը 1000 դրամ են վերցրել ու վերադարձրել 1073 դրամ, ապա նույն այդ 1000 դրամը հաճախորդներին տրամադրելիս պահանջել են 1150 դրամ։ 2025-ի դեկտեմբերին նույն 1000 դրամի համար Կենտրոնական բանկին մասնավորները 1065 դրամ են վերադարձրել, հաճախորդից պահանջել են 1162 դրամ։ Տվյալների համեմատությունը ցույց է տալիս Կենտրոնական բանկի ու քաղաքացիների վերցրած վարկերի տոկոսադրույքների տարբերությունը միայն աճում է։ Նույն տվյալների համեմատությունը կայացած արևմտյան երկրների հետ եւ ոչ միայն ամենևին Հայաստանի օգտին չէ։ Ամերիկայի Միացյալ Նահանգներում տարբերությունը 1.92 է, Եվրոգոտում միջինը 1.7, Չեխիայում 1.52, Լեհաստանում 1.95, Վրաստանում 2.16։ Ազատությունն այս վիճակագրությունը տասնյակ տնտեսությունների հետ է համեմատել եւ մեր ուսումնասիրած ոչ մի երկրում այսպիսի մեծ տարբերություն չկա։ Բոլոր տոկոսադրույքների վրա։ Կենտրոնական բանկի նախագահը դեռ 2024-ին այս տոկոսադրույքների մասին հարցին ի պատասխան ասաց, թե պատճառը վարկերի մեծ պահանջարկն է, եւ եթե իրենք վերաֆինանսավորման տոկոսադրույքը չնվազեցնեին, շուկայում վարկերն էլ ավելի թանկ կլինեին։ Մենք տոկոսադրույքը էականորեն նվազեցրել ենք, բայց դրան զուգահեռ երկրում կա 3 տարի բարձր տնտեսական աճով պայմանավորված, արտաքին պահանջարկով պայմանավորված հսկայական պահանջարկ վարկային պրոդուկտների նկատմամբ, без պայդրությամբ տոկոսադրույքները դեռևս նվազման միտում չեն ցույց տալիս։ Այն ժամանակ Կենտրոնական բանկի նախագահ Մարտին Գալստյանը ենթադրում էր, որ բանկերի տոկոսադրույքներն ապագայում կնվազեն։ Գրեթե 1.5 տարի անց, երբ հիմնական տոկոսադրույքն էլ ավելի է նվազել, բանկերը հետ քայլանելու նշաններ ցույց չեն տալիս։ Մեր գործողությունները նաև ունեն երկար լագային գործողություններ, որտեղ մենք մեր գործողություններով որոշակի նաև ազդակներ ենք տալիս։ 5 տարիների ընթացքում Հայաստանի 5 ամենախոշոր բանկերը միասին հարկերը վճարելուց հետո շուրջ 2.6 միլիարդ դոլարի շահույթ են ունեցել։ Սա 60%-ով ավելի շատ է, քան պետությունն այս տարի հատկացնելու է 100 հազարավոր կենսաթոշակառուներին վճարելու համար։ Ամենամեծն Արչին բանկն է 5 տարվա ընթացքում ստացած մոտ 1.1 միլիարդ դոլարի շահույթով։ Երկրորդում Ամերիան է 640 միլիոն դոլարով։ Գուցե տոկոսները չեն նվազում, որովհետև բանկերը սովորել են մեծ շահույթներին, իսկ ղեկավար անձնակազմը խոշոր աշխատավարձերին։ Արչին բանկն օրինակ ըստ իրենց տարեկան հաշվետվության միայն 2024-ի ընթացքում ղեկավար անձնակազմին շուրջ 55.5 միլիոն դոլար է վճարել։ Սա հավասար է բանկի ամբողջ աշխատավարձային ֆոնդի գրեթե 75%-ին։ Մյուս խոշոր բանկերում պատկերը շատ չի տարբերվում։ Նույն տարվա ընթացքում Ամերիա բանկը ղեկավար անձնակազմին շուրջ 33 միլիոն դոլար է վճարել։ Աշխատավարձային ամբողջ ֆոնդի գրեթե կեսի չափ գումար։ Ագբան ղեկավարների հանդեպ նույնպես առատաձեռն է եղել։ Ավելի քան 7.5 միլիոն դոլար են վճարել։ Ընդհանուր ֆոնդի մոտ 14%-ը։ Ինեկոն տնօրենների խորհրդին եւ տնօրինության անդամներին 7.1 միլիոն է վճարել։ Ընդհանուրի շուրջ 24%-ը։ Էվոկաբանկը շուրջ 8 միլիոն, աշխատավարձային ֆոնդի մոտ 40%-ը։ Իսկ ովքեր են այս ղեկավար անձինք ու ինչ կապեր ունեն։ Ազատության ուսումնասիրությունը ցույց է տալիս, նրանցից շատերը նախկին ու ներկա իշխանությունների օրոք աշխատած պաշտոնյաներն են, որոնք մասնավոր ոլորտ են գնացել համակարգի ծակուցուկերին ամբողջությամբ ծանոթանալուց հետո։ Արչին բանկի խորհրդի կազմում են նախկին փոխվարչապետ Վաչե Գաբրելյանը, նախկին վարչապետ Տիգրան Սարգսյանը։ Վարչության կազմում է ֆինանսների նախկին նախարար Դավիթ Սարգսյանը։ Պետական եկամուտների կոմիտեի նախագահի պաշտոնը թողնելուց հետո այնտեղ է նաև Ռուստամ Բադասյանը, Կենտրոնական բանկի ֆինանսական ռիսկերի կառավարման վարչության նախկին պետ Գարեգին Գևորգյանը։
Ներկայիս փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը պաշտոնում նշանակվելուց առաջ Արչին բանկի վարչության նախագահն էր։ Ամերիաբանկի խորհրդի կազմում է Հայաստանի կենտրոնական դեպոզիտարիայի վարչության նախկին նախագահ Տիգրան Դավթյանը, որն ավելի վաղ նաև վարչապետի խորհրդականն է եղել հենց ֆինանսական շուկաների մասին խորհուրդներ տալու համար։ Կենտրոնական բանկում առանցքային պաշտոններ զբաղեցրած ղեկավարներ կան այս բոլոր խոշոր բանկերում։ Միացյալ Նահանգներում Եվրամիությունում այսպիսի ուղիղ տեղափոխությունը հնարավոր չէր լինի։ Կայացած ժողովրդավարական երկրներում կենտրոնական բանկից դուրս գալուց հետո նախկին պաշտոնյաները մի որոշ ժամանակ մասնավոր բանկում աշխատել չեն կարող։ Սա արվում է շահերի բախման ու բանկերի օգտին լոբինգի ռիսկը վազեցնելու համար։ Տոկոսադրույքներին վերադառնանք։ Ի վերջո ինչ կարող է անել պետությունը քաղաքացիների շահերը պաշտպանելու համար։ Կենտրոնական բանկը հարցի վերաբերյալ գրավորական կեցվածք է ընդունում։ Ավելի վաղ հայտարարել են, թե կարգավորելու վարչական լծակներ չկան, իսկ ուղիղ սահմանափակումն ավելի մեծ վնաս կտա պետությանը։ Մի շարք զարգացած ազատ շուկայական տնտեսություն ունեցող երկրներում, սակայն այդպիսի սահմանափակումներ կան։ Տարիներ առաջ Ֆինլանդիայում որոշեցին բոլոր տեսակի վարկերի առավելագույն թույլատրելի շեմը 20% սահմանել։ Ավելին նույնիսկ սահմանափակել են մյուս բոլոր տոկոսադրույքին ուղիղ չառնչվող վճարները։ Ֆրանսիայում այդ կարգավորումը պաշտոնապես վաշխառության տոկոսադրույք են կոչում։ 2025-ի վերջին եռամսյակում բանկերը 5.09-ից բարձր տոկոսադրույքով 20 տարուց երկար մարման ժամկետով վարկեր տալ չէին կարող։ Իսպանիայի կառավարությունը բոլորովին վերջերս որոշեց հստակ սահմանափակումների գնալ, առավելագույնը 22% սահմանելով։ Հայտարարել են, որ նաև տարբեր սահմանաչափեր կկիրառվեն տարբեր ծավալի ու տեսակի վարկերի համար։ Էկոնոմիկայի նախարար Կարլոս Գուերպոն իրենց որոշումն այսպես բացատրեց. Traemos a primera vuelta este anteproyecto de ley de contratos de crédito al Այս քայլով ցանկանում ենք կանխարգելել, որ հաճախորդներն անպաշտպան չմնան եւ հետ պահենք նրանց վաշխառության դեպքերից ու գերպարտքերից։ con el Real Decreto que lo desarrolla. Սահմանափակումներ կիրառող այս երկրներում վարկերը շատ ավելի մատչելի են։ Սա արվում է անհիմն թանկացումները կանխելու համար։ Դեռ 2019-ին Հայաստանում ընդդիմության շարքերից նման ուղիղ սահմանափակում կիրառելու առաջարկ է եղել։ Կառավարությունը սակայն հավանություն չի տվել։ Հաշվի առնելով նախագծի խնդրահարույց կարգավորումները, ուսումնասիրության արդյունքում բացահայտված միտումները, միջազգային կարգավորման փորձը եւ ներկայիս իրավական հնարավորությունների սահմանները, միաժամանակ ընդունելով նախագծի հեղինակների մտահոգությունը, Հայաստանի Հանրապետության կառավարությունը գտնում է, որ նախագիծն ունի լրացուցիչ քննարկման եւ լրամշակման անհրաժեշտություն։ Արդյոք նման սահմանափակումների գնալու կարիք չկա։ Կենտրոնական բանկը վարչական լծակներն լայնելու անհրաժեշտություն չի տեսնում, չէ՞ որ արդեն փաստ է, ժամանակն անցնում է, տոկոսադրույքները չեն նվազում։ Այս հարցերը կենտրոնական բանկ են ուղարկել, խոստացել են պատասխանել։ Միջազգային լրահոսից Թեհրանի հետ Օմանում նախորդին տեղի ունեցած անուղղակի բանակցություններից հետո ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը հայտարարել է, որ Վաշինգտոնը շատ լավ բանակցություններ է ունեցել, խոստանալով հաջորդ շաբաթ քննարկումների ևս մեկ փուլ։ Իրանն իր հերթին հայտարարել է, որ ակնկալում է լրացուցիչ բանակցություններ վարել Միացյալ Նահանգների հետ ողջունելով Օմանում ստեղծված դրական մթնոլորտը։ Ու չնայած դրան Վաշինգտոնը խստացրել է պատժամիջոցները Թեհրանի նկատմամբ նոր սահմանափակումներ դնելով Իրանի նավթի արտահանման վրա եւ 25% մաքսատուրք սահմանելով Իրանի հետ բիզնեսով զբաղվող երկրների համար։ Իսկ Իրանի արտգործնախարար Աբբաս Արաղչին այսօր հայտարարել է, որ եթե Իրանը հարձակման ենթարկվի տարածաշրջանում կենտրոնացած ամերիկյան զորքերի կողմից, ապա իրենք կհարվածեն Մերձավոր Արևելքում տեղակայված ամերիկյան բազաներին։ Արաղչին պնդել է, որ դա չպետք է դիտարկել որպես հարձակում այն երկրների վրա, որտեղ տեղակայված են բազաները։ Մենք շատ լավ բանակցություններ ենք ունեցել Իրանի շուրջ։ Իրանը կարծես շատ լրջորեն ցանկանում է համաձայնության հասնել։ Նախորդ անգամ նրանք որոշեցին չանել դա, բայց հիմա նրանք կարծես այլ կերպ են մտածում։ Մենք բավական ժամանակ ունենք։ Եթե հիշում եք Վենեսուելան, մենք որոշ ժամանակ սպասեցինք, շտապելու կարիք չունենք։ Մենք գիտեք, շատ լավ բանակցություններ ենք վարում Իրանի հետ, շատ լավ բանակցություններ են ընթանում նաև Ռուսաստանի եւ Ուկրաինայի հետ, եւ կարծում եմ այսօր արդյունքներ ունեցանք Իրանի հարցում, նորից կհանդիպենք հաջորդ շաբաթվա սկզբին։
Կիևը հայտնում է Ուկրաինայի էներգետիկ համակարգի վրա Ռուսաստանի նոր զանգվածային հարձակման մասին։ Հաղորդվում է, որ 100 հազարավոր մարդիկ ցուրտ ձմռան պայմաններում մնացել են առանց լուսավորության եւ ջեռուցման։ Ռուսաստանի օդային հարվածների պատճառով նախազգուշական միջոցառումների շրջանակներում ժամանակավորապես դադարեցվել են նաեւ լեհական 2 օդանավակայանների աշխատանքները։ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին մինչ այդ հայտարարել է, որ Միացյալ Նահանգները ցանկանում է, որ Ռուսաստանն ու Ուկրաինան լուծում գտնեն մինչև ամառ վերջ տալու պատերազմին։ Նա հայտնել է, որ Վաշինգտոնն առաջարկել է մեկ շաբաթ անց Մայամիում անցկացնել Կիևի եւ Մոսկվայի միջև բանակցությունների նոր փուլ եւ որ Կիևը համաձայնել է դրան։ Իտալիայում 25-րդ ձմեռային օլիմպիական խաղերի մեկնարկը տրված է։ Միլանի Սան Սիրո մարզադաշտում տեղի ունեցած բացման հանդիսավոր արարողությանը Հայաստանի դրոշակակիրներն էին գեղասահորդներ Կարինա Ակոպովան եւ Նիկիտա Ռախմանինը։ 25-րդ ձմեռային օլիմպիական խաղերում Հայաստանն ունի 5 ներկայացուցիչ, նրանք հանդես կգան 3 մարզաձևերում՝ դահուկավազք, լեռնադահուկային սպորտ եւ գեղասահք։ Հայաստանը կներկայացնեն դահուկավազորդներ Միքայել Միքայելյանը, Կատյա Գալստյանը, լեռնադահուկորդ Հարություն Հարությունյանը եւ Կարինա Ակոպովա Նիկիտա Ռախմանին գեղասահքի զույգը։ Գեղասահորդները սահադաշտ դուրս կգան Արա Գևորգյանի Արցախ ստեղծագործության ներքո։ Ադրբեջանի ազգային օլիմպիական կոմիտեն բողոք է ներկայացրել միջազգային օլիմպիական կոմիտեին այս կապակցությամբ։ Բաքուն իր բողոքում գրել է, որ մեջբերեմ Արցախ արտահայտությունն արտացոլում է Հայաստանի անջատողական քաղաքականության գաղափարախոսությունը Ադրբեջանի միջազգայինորեն ճանաչված տարածքների նկատմամբ։ Այսքանն էինք նախատեսել այսօրվա համար, նորություններին հետևեք azatutun.am կայքեջում եւ սոցիալական մեդիայի մեր էջերում, իսկ լրատվական թողարկումները եթերում կլինեն երկուշաբթի ժամը 16-ից։ Հաջողություն։